Armenia 24-ն անդրադարձել էր, որ Շաքարավազի հայաստանյան շուկայում հայտնվել է նոր խոշոր խաղացող իդեմս գործարար Հարություն Քնարյանի։ Իդեպ ընկերությունն արդեն իսկ հանդիսանում է մեր երկրում ռազմավարական նշանակության օբյեկտների Շաքարավազի մատակարարը։ Եվ ահա Armenia 24-ին հայտնի է դարձել, որ Քնարյանի ընկերությունը ենթարկվել է լայնածավալ կիբերհարձակման։ Տեղի ունեցածի վերաբերյալ ընկերությունը դիմել է ոստիկանություն։ Առավոտյան աշխատանքի գալուց հետո հայտնաբերեցինք, որ կիբերհանցագործության զոհ ենք դարձել։ Կիբերհանցագործները արգելափակել էին մեր մուտքը մեր վաճառքի ծրագիր եւ մի SMS հաղորդագրություն էին թողել էկրանին, որտեղ որ նշված էր հղում։ Այդ հղումով անցնելուց տեսնում ենք էլեկտրոնային դրամապանակ, որտեղ որ մի կլորիկ գումար էին ուզում կրիպտո արժույթի տեսքով, որպեսզի վերականգնվի մեր հասանելիությունը մեր վաճառքի ծրագրի տվյալներին։ Այդ հարցով արդեն դիմել ենք իրավապահ մարմիններին, հուսով ենք կբացահայտվի կիբերհանցագործությունը եւ կվերականգնվի մեր հասանելիությունը մեր վաճառքի ծրագրին։ Նշենք, որ կիբերհարձակման հետևանքով այս պահին չեն գործում ընկերության մեծածախ վաճառքի պահեստները։ Իրադարձությունների հետագա զարգացմանը կանդրադառնանք հաջորդիվ։